Երիտասարդ դերասանուհի Էրմինա Զախարովան, որը հերոստատի տողներին հայտնի դարձավ Ոսկե դպրոցում օրային նախագծից, 2019 թվականին ավարտելով Թատերական ինստիտուտը, ներկայացավ հերոստատի տողին նոր ձևաչափում։ 16 մասից բաղկացած հերոստանովելում, որն նրան մեծ ճանաչում բերեց։ Առաջին ալիքով ցուցադրվող Վերջին ուսուցիչը հերոստասերիալում նա գլխավոր դերակատարներից էր և շատ սիրվեց հերոստատի տողի կողմից։ Էրմինան առավել հայտնի դարձավ, երբ նրա սիրելին ամուսնության անակնկալ առաջարկեց Վերջինիս։ Եվ ահա 3 տեղի ունեցել նրանց հարսանեկան արարողությունը ներկան եղել մի շարք դերասաններ եւ հայտնի դեմքեր։ Հարսանիքի կավորը եղել է Ռաֆայել Երանոսյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։